Հետերվարի 20, 15, 00, Ազատության հրապարակ։ Նայեք սրանց, տեսել եք, բայց մեկ անգամ էլ տեսեք։ Ուրիշի պապին բերել են, կանգնացրել են ժողովուրդ կոչված խառնամբողի առաջ, ասել են սա հերոսի պապն է, խաբել են, իշխանություն են վերցրել ու ոչ ոք ձայն չի հանել, կարևորը նախկինները չգան, նման տականքություն ոչ մի ժողովուրդ չեր անի, հայ ազգը չեր անի, բայց սրանք արել են։ Էլ ո՞րն ասեմ, մարդկանց տների առաջ դակաղներ դնելն ասեմ, հայոց լեզուն ու պատմությունը դասագրքերից հանելն ասեմ, եկեղեցու վրա շամպես հարձակվելն ասեմ, հերոսների շիրիմները, սրբավայրը պղծելն ասեմ, գերեզման պղծելը ասեմ, ու դավաճանությունից հետո անասուններին հավաքելը, կամուֆլյաժ հագցնելը եւ ազգի վրա բաց թողելն ասեմ։ Որտեղ եք կրվել եւ Ջաբրայիլ, քար վաճառն եմ ասում, մենք սա կրվել ենք։ Մե հա, Ջաբրայիլում, քար վաճառը Ջաբրայիլն է։ Աբան է, քալ վաճառն է Ջաբրայիլը, խառնեցի։ Սենց բան չի լինում աշխարում։ Հայ ժողովրդի 90%-ը կրվի դաշտ մեկնեց նոեմբերի 10-ից հետո։ Սենց բան չի լինում։ Հետարվարի 20, 15, 00, Ազատության հրապարակ։ Ժողովուրդը պիտի որոշի, ես կմնամ թե չէ, բա դու, հայ ազգի հետ շնացող պղծամոլ, որ ասում ես ժողովուրդը, դու իրենց հարցրել ես, մարդկանց հարցրել ես, ես մարդիկ, ես հայերը ուզում էին, որ դու իրենց որդիներին, իրենց երեխեքին, իրենց բալեկին տանես կողես բայրակթարների տակ, իրենք ուզում էին, որ դու իրենց սուրբ հողերը ծախես, հարցրել ես այդ ժողովրդի, այդ ազգին, այդ մարդկանց, այդ մարդիկ ուզում էին, որ իրենց քաղաքներն ու գյուղերը հանձնես թուրքին, ուզում էին մանկություն չունեցած դուրս պրծոք մտան ձեր քաղաքը, հանրության փսլինքին հանեց ազգի դեմ, շան նման խապեց, ասեց ձեզ թալանել են, էլի խապեց, վախեցրեց, խառնշտեց, թույն թափեց ձեր կանանց ու երեխաների հոգու մեջ, ձեր միջի կեղտածիններին լարեց ձեր վրա, ձեր արժեքները պղծեց, ձեր հերոսներին վարկազրկեց ու բանտարկեց, ձեր երկիրը ծախեց, ձեր երեխաներին փրթեց, թափեց, դիակները շաղեց դեմները, ձեր սահմանները գծեց, ձեր գյուղերն ու քաղաքները հանձնեց, ձեր պետականությունը փլեց, ձեր ինքնությունը փոշիացրեց ու դուք համարյա թե ոչ մի բան չարեցիք։ Ու կանգնած նայում եք ու սպասում եք, թե ինչ է լինելու, բայց հիմա ես ձեզ ինչ ասեմ։ Հետարվարի 20, 15, 00, Ազատության հրապարակ։